Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Ես, սիրելիս, որ քեզ սիրել և օգնել եմ։ Ձեռք եմ պարզել, հույս եմ տվել, վատը թողած լավը թվել։ Հավատացրել, հավատացել, թե իմ առաջ դուռ ես բացել, չտեսնված, չեղած մի դուռ, սակայն ի՞նչ եմ ստացել այդ ամենին ի ռետուր։ Անկեղծ ասած, ոչինչ չկա և ոչ էլ կար։ Անկեղծ ասած, դու բնավ էլ այն չես եղել։ Այն չես եղել, ինչ որ ես եմ կարծել երկար։ Ո՞ւր ես, ասա, դու ինձ մղել։ Ճիշտ ճամփից ես միայն շեղել։ Սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խաբել ես ինձ ու չես տվել ոչինչ, ոչինչ։ Իսկ այն, ինչ որ ինձ ես տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ։ Անկեղծ ասած, քո տվածից ես հոգնել եմ։ Ինքդ գիտես, որքան ձգտել ու տքնել եմ, որ դու նման լինես իմ երազին։ Իսկ դու գիտես, ինչ դուրս եկավ, տղան հասավ իր մուրազին, դուք էլ հասեք ձեր մուրազին։ Հեքիաթ նայող միտքս ընկավ։ Դու հեքիաթում հրաշք աղջիկ, այն ինչ կյանքում ինչ-որ չղջիկ, որ ոչ թռչուն, ոչ էլ մուկ է։ Անկեղծ ասած, զուր էր ամբողջ այս աղմուկը։ Անկեղծ ասած, նեղանում ես, թե լրջանում, մեկ է հիմա։ Էլ չեմ գցի ինձ սար ու ձոր։ Անկեղծ կասեմ, հեքիաթն ինչով է վերջանում։ Ցած է ընկնում երեք խնձոր, մեկ լսողին, մեկ ասողին, մեկ էլ ինձ պես գիշեր ու զօր հիմարաբար սպասողին։ Անկեղծ ասած, հեքիաթներից ես հոգնել եմ։